Ողջույն բոլորին, այսօր կանենք 5-րդ դասարանի դասագրքի unit 2-ի շարունակությունն է, այստեղ էջը արդեն նշվում է, որ 55 էջից են կատարում վարժությունը, speaking-ի մասը, look at the picture and talk about them, picture 1 and picture 2, pictures first and the picture second, առաջին և երկրորդ նկարները. Fill in the chart with the expression that you think are useful or harmful actions for our environment. Discuss it with your peer. Ասում լրացրեք ուսակ արտահայտությունները, ինչ որ դուք կարդում եք օգտակար կամ վնասակար գործողություններ մեր շրջապատի համար, discuss it with your peer. Քննարկեք այն ձեր հասակակիցների հետ. Note, հուշումներ. Useful actions are good for our environment. Օգտակար գործողությունները լավ են մեր միջավայրի համար. Harmful actions are bad for our environment. Վնասակար գործողությունները վատ են մեր շրջապատի համար. To plant the trees. To plant trees, տնկել ծառերը, useful actions are good for environment. To pollute water, harmful actions are bad for our environment, որովհետև աղտոտել ջուրը նշանակում է վնասակար է մեր միջավայրի համար. To water plants, ջրել բույսերը, useful actions are good for our environment. To kill birds and animals, սպանել կենդանիներին, թռչունների և կենդանիներին, harmful actions are bad for our environment. To put the rubbish into the rubbish bin, դնել աղբը աղբամանի մեջ, useful actions are good for our environment. To clean up the neighborhood, մաքրել հարևան տարածքը կամ շրջակա միջավայրը, այն տարածքը, որտեղ դուք ապրում եք, բնականաբար useful action are good for our environment. To throw rubbish into the sea, նետել աղբը ծովի մեջ, harmful actions are bad for our environment. To pollute the air, կեղտոտել օդը, harmful actions are bad for our environment. To pollute the air, աղտոտել օդը, ներողություն դա արդեն կարդացի. To collect empty bottles, արդեն useful actions are good for our environment, որովհետև ասում հավաքել դատարկ կարգերը. Հիմա արդեն ես ցա նշեցի useful action-ի եւ harmful action-ի գործողությունների մասին. Այստեղ say which actions mean the following, ասեք որ գործողությունները ինչ են նշանակում. To use something again, օգտագործում ենք reuse, արտահայտությունը, այստեղ դուք արել եք, կարծեմ, հա, հենց սրանց մասին էր. Այստեղ ունենք reuse-ը, եթե չեմ սխալվում. Կրկնողություն, ասում ինչ մենք կարող ենք նորից օգտագործել կրկին, այստեղ դասի մեջ նշված է recycle, reuse, reduce, այն ինչ որ մենք կարող ենք կրկին օգտագործել, դա համարվում էր reuse-ը. Հաջորդ գործողությունը to take part in special enjoyable activities, մասնակցել հատուկ գործողությունների, վայելել հատուկ գործողությունները, այստեղ նորից ունեք դրանց մասին. I say to take part in special enjoyable activities to celebrate բառն է նշանակում դրա մասին. Իսկան հետ եք գալիս կրկնում եք ձեր վարժությունը. To change waste materials into new material, փոխել թափուն նյութը նոր նյութի հետ. Գնանք տեսնենք, այստեղից նայենք. Նայեք, the process of changing waste materials into new materials and objects, recycling, վերամշակումն է սա կոչվում. To save from harm, փրկել վնասից, պաշտպանել վնասից, այստեղ environment-ի հետ կապված ինչն է ասում, keep safe from harm, protect, պաշտպանել, և չորդ նախադասության պատասխանը, պաշտպանել, protection. Read the dialogue, կարդում ենք dialogue-ը, good morning dad, ողջույն dad, good morning Marina, ողջույն Marina, what are you doing dad, ինչ ես անում հայրիկ, I'm reading a newspaper, ես կարդում լրատվություն, what is it about, ինչի մասին է դա, it is about pollution, աղտոտման մասին է, what is pollution, ինչ է աղտոտումը, dad, pollution is when people do harm to the environment, աղտոտումը, երբ մարդիկ վնասում են շրջակա միջավայրը. But how? Բայց ինչու? Բայց ինչպես? There are people who throw litter into the streets, seas, rivers. Կան մարդիկ, ովքեր աղբը նետում են փողոցներում, ծովերում, գետերում. Cars and factories also make pollution. Ասում է, մեքենաներ և գործարաններ նույնպես աղտոտում են. What should Երևի թե մեծացնենք, որովհետև փոքրանում է.
What should we should keep what should we do to protect our environment? Ինչ պետք է մենք անենք մեր շրջակա միջավայրը պաշտպանելու համար? We should keep our environment clean. Մենք պետք է պահենք մեր շրջակա միջավայրը մաքուր. We shouldn't throw litter into the streets or rivers. Մենք չպետք է նետենք աղբատ փողոցներում կամ գետերում. We should recycle and reuse things. Մենք պետք է վերամշակենք եւ վերաօգտագործենք առարկաները. Answer the questions. What is that reading about? That is a reading about book about pollution. Reading a book about pollution. What is pollution? Pollution is when people do harm to the environment. How can we keep our environment clean? Եվ ինչպես կարող ենք պահել մեր շրջակա միջավայրը մաքուր? We shouldn't throw litter into the streets or rivers. We should recycle and reuse things. Այսօրվա համար այսքանը, կշարունակենք reading-ի մասը մյուս դասից արդեն իսկ. Այստեղ եթե հարցեր կլինեն, կարող եք ինձ գրել speaking-ի հետ կապված, բայց չեմ կարծում այստեղ ինչ-որ հարցեր կլինեն, այստեղ զուտ բառեր ավելի շատ գրեք ձեր տետրերի մեջ եւ գրեք թարգմանությունները եւ օգտագործել, որպեսզի ավելի շատ բառապաշար ունենաք։ Այստեղ կարող եք գրել useful եւ harmful action-ները, օգտակար եւ վնասակար գործողությունների մասին է խոսում եւ այստեղ դիալոգն է հիմնական կարևորը, էլի որ ինչի մասին է խոսում եւ քննարկում դրա մասին է։ Այսօրվա համար այսքանը, մյուս դասին արդեն կանենք reading-ի մասը։